Գիրք Հովնան, գլուխ 4. Եվ Հովնանը տրտմեց մեծ տրտմությունով և զայրացավ, և աղոթք արավ Տիրոջը և ասեց. «Ո՛վ Տեր, սա չէր իմ խոսքը, քանի որ դեռ իմ երկրումն էի, դրա համար էլ աճապարեցի, որ փախչեմ թարսիս, որովհետև գիտեի, որ դու ողորմած, գթած, երկայնամիտ և բազումողորմ Աստված ես, և կզղջաս չարիքի համար։ Եվ հիմա, ով Տեր, աղաչում եմ, առ հոգիս ինձանից, որովհետև մեռնելս ապրելուցս լավ է»։ Եվ Տերն ասեց. «Միթե լավ է, որ բարկացել ես»։ Եվ Հովնանը դուրս եկավ քաղաքիցը և նստեց քաղաքի արևելյան կողմին, և իրան համար այնտեղ մի հովանի շինեց, և նրա տակին նստեց շուքի մեջ, մինչև որ տեսնե, թե ինչ է լինելու քաղաքին։ Եվ Տեր Աստվածը հրամայեց մի դդմենու, որ նա վեր ելավ Հովնանի վրա, որ շուք հանե նրա գլխի վրա, որ նրան ազատե իր տառապանքիցը։ Եվ Հովնանը ուրախացավ դդմենու վրա մեծ ուրախությունով։ Եվ Աստված հրամայեց մի որտնի առավոտվա արշալույսը ծագելիս, և նա զարկեց դդմենուն, և սա չորացավ։ Եվ եղավ, երբ որ արեգակը ծագեց, այն ժամանակ Աստված հրամայեց արևելյան խորշակը արքամուն, և արևը զարկեց Հովնանի գլխին, և նա թուլացավ, և իր անձի համար ուզում էր մեռնել, և ասեց. «Մեռնելս լավ է ապրելուցս»։ Եվ Աստված ասեց Հովնանին. «Միթե լավ է, որ բարկացել ես դդմենու մասին»։ Եվ նա ասեց. «Լավ է, որ բարկացել եմ մինչև մահ»։ Եվ Տերն ասեց. «Դու ափսոսում ես դդմենու մասին, որի վրա աշխատություն չքաշեցիր, և որին չմեծացրիր, որն որ մեկ գիշերվա մեջ եղավ և մեկ գիշերվա մեջ փչացավ։ Իսկ ես չափսոսա՞մ Նինվե մեծ քաղաքի մասին, որի մեջ կան 120,000 մարդից ավելի, որոնք չեն հասկանում իրանց աջ ու ձախ ձեռքը, և շատ անասուն։